Խորհրդարանական ընտրությունների արդյունքները Հայաստան դաշինքի համար անսպասելի էին։ Երկրորդ նախագահ Ռոբերտ Քոչարյանն ասում է, նախքան քվեարկության օրը կատարված բոլոր սոցարցումները ճիշտ հակառակ պատկերն էին ուրվագծել, կասկած չարուցելով, որ հաղթելու են։ Բայց կա այն, ինչ կա։ Հիմա կարևոր է կատարվածի խորքային պատճառները հասկանալն ու հետևություններ անելը։ Վերջին ամիսների կատարվածից հետո ընտրություններում Փաշինյանի այս քանակով ձայն ստանալու հիմքում երկրորդ նախագահը մի քանի պատճառ է տեսնում։ Առաջինը, կարծում է, հանրության սոցիալական բևեռացումներ։ Այդ տրամադրությունը ստեղծվել է հենց իշխանական քարոզիչների կողմից, իշխանության կողմից, և մենք պետք է անենք ամեն ինչ, որ այդպես ապագայում չլինի, որտեղ սա վտանգավոր բևեռացում է, այսպես ասենք, դասակարգային հատկանիշով բևեռացում։ Ռոբերտ Քոչարյանը կարծում է, բազմաթիվ ընտրողներ անկախ պատերազմի ու դրա աղետալի հետևանքներից ձայն տվեցին Փաշինյանին, քանի որ մտավախություն ունեին, որ հակառակ դեպքում նախկիններն են վերադառնալու։ Կար քարոշություն իշխանության կողմից, բայց սա ուժ եղացավ, երբ երեք նախագահները իրենց դեմքով մասնակցում էին ընտրություններին կամ քարոզարշավին։ Սա ևս փաստ է, և մենք պետք է անկեղծ նաև այս փաստի մասին խոսանք։ Մենք թիմակիցներ ենք, և այստեղ, այսպես ինչ-որ բան թաքցնելու խնդիր մենք չպետք է ունենանք։ Երրորդ պատճառն ըստ Ռոբերտ Քոչարյանի համայնքներում ավանդապես որոշակի ազդեցություն ունեցողների կողմից հանրային կարծիքի ձևավորման, դրա վրա ազդելու մեխանիզմի տապալումներ։ Ավելի պարզունակ հասարակություններում այդ իերարխիան ավելի շատ ուժի հատկանիշով է ձևավորվում, ավելի զարգացած հասարակություններում ավելի շատ կրթվածության, սենց տեսակի, համայնքային կյանքում ակտիվ մասնակցությամբ, բայց այնուամենայնիվ բոլոր հասարակություններում այդպիսի իերարխիա ձևավորվում է։ 18 թվականին մեր մոտ սա քանդվել է, և նոր սկզբունքներով չի ձևավորվել։ Այսպես կարծիք ձևավորողների բնական ինստիտուտը Հայաստանում լուրջ ճգնաժամի մեջ է։ Սա փաստ է, որ փլզվել է, կարծում եմ, բոլորս նկատում ենք, որ շատ հայտնի դեմքեր իրենց գյուղերում ջախջախիչ պարտություն են կրել։ Չորրորդ պատճառն ըստ Քոչարյանի հանրության վրա տեղեկատվական ահռելի ճնշման առկայություններ, հատկապես որ հանրային կարծիքի ձևավորման վերոնշյալ ավանդական մեխանիզմը չէր աշխատում, ուժեղացնելով տեղեկատվական հոսքերի ճնշումն ու բազմապատկելով դրա քարոշչական ներգործությունը հանրային ընկալումների վրա։ Կան բազմաթիվ մարդիկ, որոնք համարում են, որ վարչապետին ուղղակի պարտադրել են նախկինները ստորագրել նոյեմբերի 9-ի նվաստացուցիչ հայտարարությունը, որ մենք այսպես պիստոլետով ինչ-որ դրել ենք, և ես իրականում ես սա հումորի համար չեմ ասում, մարդկանց այդպիսի բացատրություն են տալիս վարչապետին արդարացնելու համար, և կան զանգվածներ, որոնք սրան հավատում են։ Եթե իմ քարոզիչին ասում են, դե լավ, որ ասում է Քոչարյանը լավն է, ինչի իր պադվալի դռները չի բացում, գերիներին բաց չի թողնում։ Ասում են, եթե լավն է Քոչարյանը, ինչի Զատիկին բոլոր հավքիթները առավ, և մենք հավքիթի դեֆիցիտ ունեցանք։ Նայեք, թե ինչպիսի պրիմիտիզացման աստիճանի է հասցվել մեր հասարակությունը, որ հնարավոր է այս կարգի, այս մակարդակի մանիպուլյացիաներով իրենց վրա ազդել։ Հայաստան դաշինքի առաջնորդը սա տեղեկատվական ահաբեկչություն է համարում, ոչ իրենց, այլ ժողովրդի նկատմամբ։ Նման պայմաններում, ասում է, պայծառ ապագայի հավանականությունը խիստ կասկածելի է։ Իրենք պետք է անեն ամեն ինչ, որ նման ընկալումներով առաջնորդվող հնարավորինչափ շատ մարդու հանեն այս վիճակից։ Հայկ Սահակյան, Երկիրն Այսօր։